այս ժորթի մոտ մի ցասման ալիք բարձացավ ու ամեն մեկը սկսեց իր ձևով, իր մտածելակերպով, իր դատողությամբ արտահայտություններ անել, որը շատ ցավալի է, որը շատ ցավալի է, ինձ համար կոնկրետ ցավալի է, եւ 22 տարի փողոցում եմ ես եղել, 100 անգամ ձերբակալվել, ջարդվել, մորթվել եմ, որպեսզի այսպիսի երկիր կառուցեմ։ Կառուցելուց հետո իմ համար շատ ցավալի է, որ մարդիկ դեռ կարող են ասել ոչինչ չի փոխվել, որ կարող են ասել մեկա ոչինչ չի լինելու այդ նույն հին արտահայտությունները, ինչպես ժամանակին անում էին։ Ուղղակի իր մի մասը դժգոհում են, ինչի անձամբ պարոն Օսիպյանը մեզ արհամարից դուրս չեկավ, ասել ես կանչել են վարչապետը անվան, պիտի իրատապ գնա։ Երկրորդը, 3 ամիս շարունակ գալիս ենք, ընդունելություն չկա, ու ամբողջ գիշեր էս կինը ու էս ամուսինը, ուրեմն մարդիկ Վարդենիսից, Լոռից, Շիրակից, տարբեր հեռվից եկել են, բոլոր փողոցներում են մնացել, գիշերը մնացել են փողոցում, բարեկամ չունեն, հարազատ չունեն, չեն կարողացել, մնացել են փողոցում ու էս հայտարարակ վիճակը։ Հիմա այս ժողովրդի պահանջում, ու ինչ եք պահանջում կոնկրետ, պահանջում են մեր ուժանի հրաժարականը եւ ոստիկանապետը գա այս ժողովրդին ներկայանա, ասի, եթե ինքը ընդունելություն չի կարողանա կատարել, թող այդ հայտարարումները հանի, ընդհանրապես չլինի, իսկ եթե պիտի կատարի, ուրեմն թող կատարի պատշաճ։ Եվ երկրորդը, այնտեղ գոնե այնտեղ նշանակի այնպիսի մարդ ընդունելության մտնեն մարդիկ, որ իրոք նրանց խոսքը ասելիքը կհասնի, իրեն կամ իրենից վերել։ Այնտեղ մեր ուժանը բոլորի խոսքը դիմում, ամեն ինչը պատրում է, չի ասում, 8 տարի էս մարդկանց, ուրեմն պատրում է, վիրավորում է, ասում է ես քեզ կտրակեմ, երեք ինչ որ մեկին ասել էր, բոլոր նախարարների մոտ լուծում չեն տալու, մի հատ է սաբանանի, բոլորին վիրավորում, բոլորին ահաբեկում, բոլորին չգիտեմ, ինչ ուզում անում է, ինչ ուզում անում է, նույն այն ձևով այդ մարդու միջից դեռ դուրս չի գալի, որ էլ Սերժիկ չկա, էլ Ռոբերտ չկա, էլ Բովա չկա, դրանք բոլորը մեռել են արդեն, պիտի ենթարկվեն այս իշխանությանը եւ կատարեն այս ժողովրդի պահանջները։ Մի պահանջը դա է, այդ 100 հոգու փոխարեն եմ ես խոսում, ես ինչի համար եմ եկել, ես էլ եմ ընդունելության եղել, բայց ես շատ բաներ ըմբռնում եմ, հասկանում եմ, ըմբռնում, բայց մարդիկ կան չեն կարողանում, մարդը հերբից եկել է, եկելու փողոցն է մնացել, իրան ինչքան ուզում ես բացատրի, ինքը չի ըմբռնում դա, որտեղ ինքը մի բան գիտի, 3 ամիս շարունակ գալիս են այս մարդիկ, նստում են այդ պատի տակ, թողում, գնում են տուն, իսկ երեք այնքան խապեցին, պահեցին, մեր ուժան անդաթեսակ ընդունեմ, խապեց դարձես գիշերվա 12-ը, որպեսի բանը այստեղ էլ մարդ չլինի, որ դա անգարեց ոստիկաններ կանչեց մեր ուժանը իրեն ապահովելու համար, այդ մարդին մեր աչքի առաջ ձերբակալեցին, երբ որ մենք ուզում էինք թույլ չտալ, մեզ էլ քաշքշեցին, այդ նույն ցածր խաբի ոստիկանը նորից ենթարկվեց մեր ուժանին, նորից արեց այն, ինչ որ անում էր մինչև այս հեղափոխությունը, նույն արարքը արեցին երեք։